Նազելի Բաղդասարյանի հրավերով Շիրակի մարզում էին ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության 19 պատգամավորներից բաղկացած խումբ։ Նրանք նախ այցելեցին Գյումրու ավտոկայանի 104 տնակային թաղամաս։ 153 հատ տնազային տնակներ կատեգորված ու 153 հատից փաստացի բնակավայրեր 34-ն են։ 19 փակուտ կա դիլետանտ ու անօթևաններ կան 16 հոգի տնակներից իսկական անօթևաններ։ Հաջորդ կանգառը Գյումրու վթարային շենքերն էին, օրինակ Տիգրան Մեծի փողոցում գտնվող։ Պատգամավորները բնակարաններում իրենց աչքերով տեսան անմխիթար վիճակն ու լսեցին բնակիչներին։ Ես ժենքը թաղապես ոչ մի ծրագրում ներգրաված չի եղել, հա, վերականգնման։ Ինչ ասեմ, ով դեն է։ Հիմա աղետի գոտու վերականգնման ծրագիրը մեր կառավարության համակուշադրության կենտրոնում։ Պատգամավորները այցելում են մարզեր ընտրությունից ընտրություն։ Սա ձևավորված կարծրատիպ է, որն իրենք փորձում են կոտրել, նշում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Ընտրությունները անցել են, մի քանի ամիս է անցել ըստ էության դեռ 4.5 տարի կա հաջորդ ընտրություններին, բայց մենք շարունակում ենք հանրապետության բոլոր քաղաքներով, բոլոր բնակավայրերով, գյուղերով շրջել։ Իսկ խոսելով այսօրվա այցի բուն նպատակի մասին, Կոնջորյանը խոսքով չնայած իրենք քաջածանոթ են տարիներ շարունակ եղած խնդիրներին, բայց եկել են արդեն գրելու ու գույքագրելու դրանք։ Եվ որ խնդիրները, որ օրենսդրի լուծման տիրույթում են, որպես պատգամավորներ, որպես խմբակցություն փորձենք օրենսդրական լուծումներ տանք, որոնք որ գործադիրի տիրույթում են, մեր գործադիրի գործընկերների հետ աշխատենք այդ խնդիրներին լուծում տալու ուղղությամբ։ Այցելը նաև այն վայրերում էին, որտեղ կառավարությունը ունի իրականացրած ծրագրեր, որոնք նպաստելու են մարզի զարգացմանը։ Պատգամավորները երկու խմբով կուղևորվեն Արթիկ և Աշոցքի տարածաշրջան, նշեց Շիրակի մարզպետը։ Խնդիրը այստեղ արձանագրելն այն փաստերը և օգտագործել նաև խորհրդարանական լծակները հարցերին լուծում տալու համար։ Մենք նաև մարտ ամսին ունենալու ենք նաև ազգային ժողովի մեկ հանձնաժողովի արտագնանիստ, որը նվիրված կլինի հարապես աղետի գոտու խնդիրներին, հիմնախնդիրներին, կայցել են Սպիտակ և կրկին կգան Գյումրի, որպեսի տնակայինների և վթարայինների խնդիրը ամբողջական պատկեր ստանա։ Վթարայինները խնդիրների առաջնային աշխատանքների ցուցակում են։ Գյումրիում տնակների թվի նվազում ունենք, բայց ամբողջական պատկերը կհրապարակվի մարտ ամսին։ Կան խնդիրներ, որոնք փուլային լուծում են պահանջում, կան տնակներում ապրող բնակիչներ, որոնք չունեն անօթևանի կարգավիճակ, բայց Բաղդասարյանի խոսքով կառավարությունը ուղղություն է որոշել խնդրին լուծում տալու համար։ Նշեմ, որ ունենք վարչապետից հանձնարարական տնակները գույքագրելու առումով և տեսնենք հաջորդիվ ինչպիսի մոտեցում կլինի։ Ամեն դեպքում առիթ ունեցել եմ նշել եւս մեկ անգամ կրկնեմ, որ մենք գնալու ենք սոցիալական բնակարանների ձևաչափով, որովհետև ցավոք սրտի անցնող ժամանակահատվածում, երբ որ բնակարաններ հատկացվել են մեր քաղաքացիներին, բնակարանները տրվել են և տնակների համար քանդման ակտեր չեն եղել, եւ այդ տնակային թաղամասերը մնացել են։ Բժշկական կենտրոն այցելած պաշտոնյաներին նախ ցույց տրվեց շենքում իրականացված աշխատանքներն ու հետո ներդրումների արդյունքում ձեռքբերված գույքն ու տեխնիկապես վերազինում է։ Մարզերում առողջապահական ոլորտը այս տեմպերով պետք է զարգանա, նշում է Արսեն Թորոսյանը։ Կենտրոնը դինամիկ զարգանում է, նաև վերջի փոփոխությունները, գիտեք, որ ծննդատունը միացվեց Գյումրի ԲԿ-ին և այդ խնդրահարույց հարցը լուծվեց պարտքերի և այնտեղ ծառայությունների կազմակերպման և ծննդատունը շատ ակտիվ զարգանում, կա ծնունդների էականաչ ծննդատնում արձանագրվող, կա վճարվի ծառայությունների աճ, պարտքերի փակում, աշխատավարձերի ժամանակին վճարում և այդ տրամաբանությամբ առողջապահությունը մարզային ոչ միայն Շիրակում պետք է զարգանա։ Հաջորդիվ ուշադրության կենտրոնում Շիրակի պետական համալսարաններ, ինչ փոփոխություններ են սպասվում, եղած փոփոխությունները ինչ արդյունքներ են տվել, այս և այլ հարցերի շուրջ պաշտոնյաները հարց ու պատասխանի տարբերակով զրուցեցին ուսանողների ու դասախոսական կազմի հետ։ Համարեք, որ մենք ձեր ներկայացուցիչներն ենք ազգային ժողովում, և եթե դուք ունենաք հարցեր կապված թե օրենքների հետ կապված, թե այլ ձեր ոլորտի բնակավայրների հետ կապված, միշտ պատրաստ ենք այդ խնդիրները բարձրաձայնելու, պատրաստ ենք մեր լիազորությունների տիրույթում և կառավարության նաև տիրույթում աշխատելու այդ խնդիրների լուծումներ տալու համար։ Այն խնդիրները, բաց թողումներն ու պահանջները, որոնք արձանագրեցին իշխանության ներկայացուցիչները, խոստանում են բարձրաձայնել ու առաջիկայում լուծում առաջարկել։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։
Ես իմ կյանքում երբեք չեմ ձգտել անձնական երջանկության ու բարերության։ Ես մշտապես ձգտել եմ միայն մի բանի և պայքարել եմ միայն մի բանի համար։ Իմ հարազատ ժողովրդի ազատության և բարեկեցության համար։ Այսօր զորավար Անդրանիկ Օզանյանի 157-ամյակն է։ Օզանյանը ծնվել է 1865 թվականի փետրվարի 25-ին Արևմտյան Հայաստանում։ Համիդյան ջարդերի ընթացքում Անդրանիկը այլ ֆիդայիների հետ պաշտպանել է Մուշի և Սասունի հայկական գյուղերը թուրք և քուրդ զինվորների հարձակումից։ Նրա հայրենասիրությունը կատարած սխրանքն առ այսօր բարձր գնահատականի է արժանանում սերունդների կողմից։ 157-րդ տարեդարձի առիթով ծաղիկներ են դրվել Գյումրու հաղթանակի պողոտայի հայդուկների պուրակում գտնվող Անդրանիկ զորավարի հուշարձանին։ Միջոցառմանը մասնակցել են Գյումրու ապագանու անդամներ և համայնքապետարանի աշխատակազմի մի շարք ներկայացուցիչներ։ Այրանկանչը ֆիլմի երկրորդ պրեմիերան մայրաքաղաքից հետո կայացավ Գյումրիում։ Պրոֆեսոր ռեժիսորայի դասախոս Այդա Հովանիսյանն այս երևույթը պատահական չի համարում։ Այն իր խորհուրդն ունի, քանզի Գյումրին լինելով արվեստների քաղաք, անհրաժեշտաբար պետք է հյուրընկալեր այս ֆիլմի ստեղծագործական խմբին։ Մենք գիտենք, որ Գյումրին դա արվեստների և արհեստների դարբնոց է։ Այստեղ են ծնվել հանրահայտ արվեստագետներ և այստեղ մենք պետք է դատի հանձնենք, Գյումրու հանդիսատեսի դատին պետք է հանձնենք այս ֆիլմը, որը մեր բոլորիս հոգուչիչն է։ Ֆիլմը նկարահանելուց առաջ ռեժիսոր և դերասան Արմեն Թալաքյանը դեռևս 4 տարի առաջ նույն բովանդակությամբ պիես էր գրել, որը ներկայացվել էր թատրոններից մեկի բեմում։ 44 օրյա պատերազմից հետո գաղափար ծնվեց այն վերածել սցենարի և ֆիլմ նկարահանել։ Դրա համար պահանջ առաջացավ հանդիպել պատերազմի ժամանակ զոհված հայ մարդիկների ծնողներին, զրուցել նրանց հետ, որպիսի հնարավոր լիներ մերօրյա հերոսների կերպարները հավաստիորեն պատկերել էկրանին։ Բավականին տեսաններ կան, բավականին դեպքեր կան, որ հանրությունը չգիտի, իսկ ես փորձել եմ այս ֆիլմով ցույց տալ, թե հայ զինվորը այնտեղ ինչ է արել։ Քո ծառը կտնգես, ու այս պատմությունը քո ուրախին կպատմես։ Ռեժիսորն ասում է, թե բոլոր դերասանները իրական նախատիպեր են մարմնավորել, նույնիսկ կրում են նրանց անունները։ Հերոսներից մեկն եմ խաղում, որ կամավոր տղաներից է, որը ունի եղբայր, նույնպես կամավորներից է, ունենք ժամկետային ծառայողներ, այսինքն այն բոլորը, ինչը ֆիլմում կան կադրերը, դրանք բոլորը իրական փաստերի հիման վրա է նկարահանված, ու դերասանները կերտում են հենց այդ հերոսների, թե անուններով, թե իրանց սխրագործություններով։ Դերասանուհի Հասմիկ Ալեքսանյանը, չնայած իր բավական երիտասարդ տարիքին, կերպավորել է զոհված մարտիկի մորը։ Կերպարը ըստ էության ողբերգական է։ Դերասանուհին պատմում է, որ նկարահանումների ժամանակ ծանր ապրումներ է ունեցել և հետայդու էլ դա հուզական հետք է թողել իր բնականոն կյանքում։ Ամեն կադր, ամեն դրվակ նկարելիս մենք վերապրում ենք այդ պատերազմի ծանր օրերը։ Մեզ համար բավականին դժվար էր զոհվածիկին խաղալ։ Զոհվածիկին, ով ունի երեխա ու երեխային 4-5 տարի, միայնակ է մեծացրել ու հույսով ապրել է։ Դերասանուհի Աննա Գևորքյանը իր անձնական վիճն ունի, որը հետևանք է պատերազմի։ Նրա որդին ծնոտից վիրավորում է ստացել, որը վերջնական ապաքինման ենթակա չէ։ Այսուհանդերձ նա կտրականապես թեմ է, որ մեր բանակը պարտություն է կրել։ Սա պարտություն է, չի նկարած, պարտության մասին խոսք չկա, որովհետև մենք լավ գիտենք, որ դա պարտություն չի։ Ինչ պարտության մասին է խոսքը։ Այստեղ ցույց է տալիս հայի գենի ուժը, որ մենք մինչև հիմա կանք, այդ 100 տարի, որ մեր տատերը մեր բերեցին էս ամեն ինչը իրանց հետ, որ մենք մեր ինքնությունը ունենանք։ Ֆիլմը ունի իր ասելիքը, որ հայ զինվորը չի պարտվել, հայ զինվորը պայքարել է, հաղթել է։ Ըստ դերասան Արթուր Բատյանի, ֆիլմի գլխավոր ասելիքն այն է, թե ամեն ինչ դեռ առջևում է ու քանի դեռ հայը չի հաղթել, պատերազմը չի ավարտվել։ Հրաչ Սահակյան, Սամվել Հունանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԵԱՏՄ պետությունների կառավարությունների ղեկավարների հետ հանդիպել է Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Ղազախստանի նախագահը ողջունել է ԵԱՏՄ երկրների պատվիրակությունների ղեկավարներին և հույս հայտնել, որ Նուրսուլթանում ընթացող Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը կանցնի արդյունավետ։ Իր խոսքում վարչապետ Փաշինյանը մասնավորապես նշել է, որ Ղազախստանի նախագահը ճիշտ է նկատել։ Այսօրվա նիստը հանդիպումը համընկնում է աշխարհակահաղաղական իրավիճակի կտրուկ սրման
հետ։ Ակնհայտ է, որ մենք գտնվում ենք զգայուն ժամանակահատվածում աշխարհակահաղական զգայուն տեկտոնական գործընթացներում, եւ այս համատեքստում իհարկե Եվրասիական տնտեսական միությունը կարևոր ֆորմատ է, որպեսզի զարգացնենք մեր երկրների տնտեսությունները։ Իհարկե ակնհայտ է, որ պատժամիջոցների գործողություններն ակնհայտ ազդեցություն կունենան Եվրասիական տարածաշրջանում տնտեսական մթնոլորտի վրա, եւ այս առումով մենք պետք է քննարկենք, թե ինչպիսի օպերատիվ որոշումներ պետք է ընդունել, որպեսզի այդ բացասական ազդեցությունները լինեն նվազագույն եւ եթե հնարավոր է շրջանցել դրանք իրականացնելով համապատասխան քայլեր։ Դուք ճիշտ ասացիք, 2021 թվականի արդյունքները Եվրասիական տնտեսական միության համար բավականին դրական են, որովհետեւ սկզբունքորեն նախորդ տարին արդեն ճգնաժամային էր, բայց առևտրատնտեսական կապերի ընդհանուր ծավալը ԵԱՏՄ-ի ներսում առևտրաշրջանառությունն աճել է, ինչը բավականին դրական ազդակ է բոլորիս համար, ասել է վարչապետը։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, որ արկա է Եվրասիական տնտեսական տարածաշրջանի ընդլայնման ներուժ։ Կան դիտորդ պետություններ, որոնց հետ բավականին արդյունավետ համագործակցում ենք։ Արկա է նաև որոշակի հետաքրքրություն այլ երկրների կողմից ծեշտացնելու կապերը Եվրասիական տնտեսական միության հետ։ Կարծում եմ, սա ընդհանուր առմամբ դրական գործընթաց է, և հույս ունեմ, որ Եվրասիական տնտեսական միությունը մեզ բոլորիս կհաջողվի իրականացնել այնպիսի քաղաքականություն, որպեսզի ընթացիկ իրավիճակներում ԵԱՏՄ-ն որպես տնտեսական հարթակ ամրապնդվի և շարունակի ազդակ հաղորդել մեր երկրների տնտեսությունների զարգացմանը, ասել է վարչապետ Փաշինյանը։ Աշխատանքային այցով Նուրսուլթանում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Ողջունելով վարչապետ Փաշինյանին, Ղազախստանի նախագահը մասնավորապես նշել է. Ղազախստանի եւ Հայաստանի միջև հարաբերությունները զարգանում են կայուն կերպով։ Այս տարի մենք նշում ենք դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, շատ կարևոր տարեթիվ է։ Բարձրագույն եւ բարձր մակարդակներում մեր միջև հաստատվել է բաց քաղաքական երկխոսություն, զարգանում են խորհրդարանական, մշակութային, հումանիտար կապերը։ Գիտեք, որ մենք Հայաստանի ու հայ ժողովրդի նկատմամբ տածում ենք ամենաջերմ զգացմունքները։ Ես անձամբ ձեզ ու հայ ժողովրդին մեծ հարգանքով եմ վերաբերվում։ Կարծում եմ, ոչ չեմ տիրապետում ձեր ժողովրդի պատմությանը, բարձրեմ գնահատում մշակույթի եւ մյուս ոլորտներում ձեռքբերումները։ Գործնականում մենք հանդիսանում ենք դաշնակիցներ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, Եվրասիական տնտեսական միությունում։ Դրա համար կարծում եմ, որ մեր երկրների միջև հենց այսպիսի փոխհարաբերություններն են համարվում ամենաօպտիմալը։ Ինչ վերաբերում է Ղազախստանին, ապա մենք կշարունակենք աշխատել այդ ուղղությամբ։ Իր հերթին վարչապետ Փաշինյանը նշել է. Սա այս տարի դեմարդեմ մեր առաջին հանդիպումն է, սակայն մենք բազմից ենք խոսել հեռախոսով։ Շատ ուրախ եմ, որ այն իրադարձություններից հետո, որոնք տեղի ունեցան Ղազախստանում, բնականոն կյանքը լիարժեք վերականգնվել է։ Արդեն Եվրասիական տնտեսական միությունում մենք քննարկում ենք մեր տնտեսական հետագա համագործակցությունը և Եվրասիական տնտեսական տարածքի հետագա զարգացումը։ Ցանկանում եմ ընդգծել, որ ուրախ եմ, որ վերջապես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ճգնաժամային մեխանիզմ աշխատեցին։ Գիտեք, որ դա եղել է Հայաստանի Հանրապետության նախագահության առաջնահերթությունը։ Մենք միշտ կարծել ենք եւ կարծում ենք, որ ՀԱՊԿ ճգնաժամային արագ արձագանքման մեխանիզմները պետք է նորմալ աշխատեն։ Ցավոք, Հայաստանը եղել է մի իրավիճակում, երբ մենք կարծում էինք, որ մեխանիզմը պետք է գործի, սակայն ցավոք դա տեղի չունեցավ։ Դրանից հետո մենք դարձանք ՀԱՊԿ-ում նախագահող երկիր եւ հայտարարեցինք, որ դա մեր առաջնահերթություններից մեկն է։ Շատ ուրախ եմ, որ երբ անդրաժեշտ եղավ այդ մեխանիզմը, կարողացանք գործարկել։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ջերմ խոսքերի ու հյուրընկալության համար, ասել է Փաշինյանը։ Հանդիպմանը զրուցակիցները քննարկել են հայ-ղազախական հարաբերությունների օրակարգային տարբեր հարցեր, անդրադարձել ինտեգրացիոն գործընթացներին առնչվող մի շարք թեմաների։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նուրսուլթանում մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին, որին մասնակցել են նաև Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը, Բելարուսի վարչապետ Ռոման Գոլովչենկոն, Ղազախստանի վարչապետ Ալիխան Սմայլովը, Ղրղստանի վարչապետ Ակիլբեկ Ժապարովը, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահ Միխայել Մյասնիկովիչը, ինչպես նաև ԵԱՏՄ-ում դիտորդ պետության Ուզբեկստանի վարչապետ Աբդուլլա Արիպովը։ Իր ելույթում վարչապետ Փաշինյանը մասնավորապես նշել է. «Ցանկանում եմ
գոհունակությամբ նշել 2021 թվականին մեր երկրների միջև փոխադարձ առևտրի ոլորտում արձանագրված դրական արդյունքներն ու միտումները։ Կարևոր է, որ համաճարակաբանական սահմանափակումների եւ համաշխարհային տնտեսական ցնցումների պայմաններում միության շրջանակում աշխատանքը շարունակվի համակարգված կերպով։ Ավելին, 2020 թվականին այնպիսի արտաքին գործոններով, ինչպիսիք են համաշխարհային առևտրի եւ արդյունաբերական արտադրության աճի տեմպերի դանդաղումը, պայմանավորված փոխադարձ առևտրի նվազման ֆոնին Հայաստանի տնտեսությունն ապահովեց ԵԱՏՄ երկրների հետ փոխադարձ առևտրի ծավալների զգալի աճ։ Առևտրաշրջանառությունը 2021-ին նախորդ տարվա համեմատ աճել է 20.6%-ով եւ կազմել 2.7 միլիարդ ԱՄՆ դոլար։ Հայաստանի ԵԱՏՄ երկրներ արտահանման մատակարարումների ծավալը նույն ժամանակահատվածում աճել է 25.2%-ով։ Ընդ որում, փոխադարձ առևտրում արտահանման աճի տեմպերն ավելի բարձր են, քան դեպի երրորդ երկրներ հայկական արտադրանքի արտահանման աճի տեմպերը։ Աճի լավագույն ցուցանիշներն ապահովել են թարմ եւ վերամշակված գյուղատնտեսական արտադրանքը, ալկոհոլային եւ ոչ ալկոհոլային խմիչքները, տեքստիլի եւ կոշիկի արդյունաբերության արտադրանքը, ինչպես նաեւ ԵԱՏՄ անդամ երկրներում պահանջարկ ունեցող մի շարք այլ ճյուղերի արտադրանքները։ Արտահանման ծավալների աճին զուգընթաց աճել են նաեւ միության երկրներից Հայաստան ներմուծման ցուցանիշները։ Այսօր թվային տեխնոլոգիաների զարգացման մակարդակը որոշիչ դեր է խաղում երկրների եւ տնտեսական միությունների մրցունակության հարցում։ Հայաստանի Հանրապետությունը համարում է թվային տնտեսության անցումը որպես տնտեսական աճի առանցքային շարժիչ ուժ, ավանդաբար ակտիվորեն մասնակցում եւ աջակցում է միության թվային օրակարգի ձևավորմանն ու իրականացմանը, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետ Փաշինյանը կարևոր է համարել նաեւ քաղաքացիական ավիացիայի ոլորտում արդյունաբերական համագործակցության ընդլայնումը։ Այս ուղղության զարգացումը թույլ կտա արդյունաբերողներին կենտրոնացնել իրենց ուժերը ամենապահանջված ապրանքների սեփական արտադրության վրա։ Պակաս կարևոր ոլորտ չէ նաև էլեկտրոնային առևտրի զարգացումը, որը ոչ միայն արագ թափ է հավաքում, փոխելով համաշխարհային շուկայի սպառողական վարքագիծը, այլ նաև ընդլայնում է նրա անդրսահմանային հնարավորությունները։ Միաժամանակ անհրաժեշտ է արագացնել միության շրջանակում գործող էլեկտրոնային առևտրի հարկման մեխանիզմի կատարելագործման ուղղությամբ աշխատանքը հարկային վարչարարության լավագույն համաշխարհային փորձին համապատասխան, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Նիստի ընթացքում քննարկվել են ԵԱՏՄ շրջանակում առանձին նախաձեռնություններին Ուզբեկստանի մասնակցությանը ԵԱՏՄ երկրների մակրոտնտեսական իրավիճակին եւ տնտեսությունների զարգացման ուղղված առաջարկություններին։ Միության շրջանակում ապրանքների հետագծելիությանը, արդյունաբերության ոլորտում հետագա համագործակցությանը վերաբերող հարցեր։ Որոշում է կայացվել Եվրասիական միջկառավարական խորհրդի հաջորդ նիստն անցկացնել Բելարուսում այս տարվա հունիսին։ Վարչապետի աշխատանքային այցը Ղազախստանի Հանրապետություն ավարտվել է։ Փետրվարի 25-ին արտգործնախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Եվրոպայում եւ Եվրոպական Միությունում Կանադայի հատուկ բանակնած Ստեփան Դիոնին։ Զրուցակիցները գոհունակություն են հայտնել հայ եւ կանադացի ժողովուրդների միջև ամուր բարեկամության վրա հիմնված հարաբերությունների բարձր մակարդակի առնչությամբ, պատրաստակամություն հայտնելով գործնական քայլեր ձեռնարկելու երկու երկրների միջև բազմավոլորտ համագործակցությունը որակական նոր մակարդակի բարձրացնելու ուղղությամբ։ Արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն իր զրուցակցին ներկայացրել է կառավարության կողմից իրականացվող բարեփոխումների օրակարգը ուղղված ժողովրդավարության, օրենքի գերակայության եւ մարդու իրավունքների պաշտպանության ամրապնդմանը։ Ստեփան Դիոնը նշել է, որ Հայաստանը շարժվում է ժողովրդավարական բարեփոխումների կարևոր ուղիով եւ ընդգծել, որ իր առաքելության հիմնական նպատակը Կանադայի կողմից Հայաստանի ժողովրդավարական գործընթացին աջակցությունն է։ Արարատ Միրզոյանը կարևորել է դատական համակարգի արդիականացման, հանրային ծառայությունների թվայնացման եւ արդյունավետ կառավարման ու մի շարք այլ ոլորտներում կանադական կողմի հետ փորձի փոխանակումը, համոզմունք հայտնել, որ այս փոխգործակցությունը ճանապարհ կհարթի երկու երկրների միջև համագործակցության ամրապնդման համար։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին դիմել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, առաջարկելով նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Այս մասին նա հայտարարել է տեսաուղերձում, որը հրապարակվել է իր Telegram-յան ալիքում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստ է ռուսական պատվիրակություն ուղարկել Մինսկ Ուկրաինայի հետ բանակցելու համար։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով ռուսական պատվիրակությունում կընդգրկվեն պաշտպանության նախարարության
արտգործնախարարության եւ Կրեմլի աշխատակազմի ներկայացուցիչները։ Զելենսկին հայտարարել է Ուկրաինայի չեզոք կարգավիճակը քննարկելու պատրաստակամության մասին։ Ի սկզբանե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը խոսել էր այն մասին, որ ռազմական գործողության նպատակը Լուգանսկի եւ Դոնեցկի ժողովրդական հանրապետություններին օգնելն է, այդ թվում Ուկրաինայի ապառազմականացման եւ դենացիֆիկացիայի ճանապարհով։ Իսկ դա ըստ էության չեզոք կարգավիճակի անկախտելի բաղադրիչն է, պարզաբանել է Պեսկովը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ եւս Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին առաջարկել էր բանակցություններ սկսել ռազմական գործողությունների դադարեցման շուրջ, նշելով, որ Ուկրաինան միայնակ է մնացել պետության պաշտպանության հարցում։ Աշխարհի առաջնորդներից ոչ ոք պատրաստ չէ երաշխավորել մեր մուտքը ՆԱՏՕ եւ զորքեր ուղարկել Ուկրաինա, ասել էր Զելենսկին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ ԱՄՆ-ի զորքերը ներգրավված չեն եւ չեն ներգրավվի Ուկրաինայում Ռուսաստանի հետ հակամարտության մեջ։ Սպիտակ տան ունեցած ելույթի ընթացքում ԱՄՆ նախագահն ընդգծել է, որ ամերիկյան զորքերը Եվրոպա են ուղարկվում ոչ թե Ուկրաինայում կռվելու, այլ ՆԱՏՕ-ի դաշնակիցներին պաշտպանելու համար։ Չնայած մենք Ուկրաինային պաշտպանության ոլորտում շուրջ 650 միլիոն դոլարի աջակցություն ենք տրամադրել անցած տարի, սակայն կրկնում եմ, մեր զինված ուժերը ներգրավված չեն եւ չեն ներգրավվելու Ուկրաինայում Ռուսաստանի հետ կոնֆլիկտում։ Մեր ուժերը Եվրոպա են ուղարկվում ոչ թե Ուկրաինայում կռվելու, այլ ՆԱՏՕ-ի մեր դաշնակիցներին պաշտպանելու համար։ Ինչպես ես հստակ հասկացրել եմ, ԱՄՆ-ն կպաշտպանի ՆԱՏՕ-ի տարածքի յուրաքանչյուր դյույմը, ամերիկյան հզորության ամբողջ ուժով հայտարարել է Բայդենը։ ԱՄՆ նախագահը հանդես է եկել հայտարարությամբ այն մասին, թե ինչ պատժամիջոցներ են պատրաստվում կիրառել Ռուսաստանի դեմ։ Նա նշել է, որ դրանք լուրջ վնաս կհասցնեն Ռուսաստանի տնտեսությանը, որոնց մի մասի ազդեցությունը անմիջապես կզգացվի, մի մասինը ժամանակի ընթացքում։ Մենք նպատակաուղված մշակել ենք այս պատժամիջոցները դրանց ազդեցությունը Ռուսաստանի վրա առավելագույնս երկարաժամկետ դարձնելու եւ ԱՄՆ-ի ու իր դաշնակիցների համար նվազագույնի հասցնելու համար, ասել է Ջո Բայդենը, հավելելով, որ ԱՄՆ-ն այս ամենը միայնակ չի անում։ ԱՄՆ նախագահը նշել է, որ Եվրամիության անդամ 27 երկրները, ինչպես նաեւ G7-ի երկրները միանում են պատժամիջոցներին։ Բայդենը հայտարարել է, որ սահմանափակելու են Ռուսաստանի դոլարով, եվրոյով, ֆունտ ստերլինգով եւ յենով բիզնես վարելու ու համաշխարհային տնտեսության մաս լինելու հնարավորությունները։ Ռուսական բանակը զրկելու են ֆինանսավորվելու եւ զարգանալու հնարավորությունից։ Նախատեսվում է նվազեցնել 21-րդ դարի բարձր տեխնոլոգիական տնտեսության պայմաններում Ռուսաստանի մրցակցային հնարավորությունները։ Նա հավելել է, որ ԱՄՆ-ն պատժամիջոցներ է սահմանել ռուսական բանկերի նկատմամբ, որոնք միասին վերցրած տիրապետում են շուրջ 1 տրիլիոն դոլարի ակտիվների։ Մենք նաեւ արգելափակում ենք 4 խոշոր բանկ, ինչը նշանակում է, որ նրանց բոլոր ակտիվներն ԱՄՆ-ում սառեցվելու են, ասել է Բայդենը։ Հարյուրավոր մարդիկ դուրս են եկել Գերմանիայի փողոցներ բողոքելու Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունների դեմ։ Ցույցերից մեկը տեղի ունեցել Բեռլինում։ Ակցիայի շատ մասնակիցները ձեռքներին ուկրաինական դրոշներ են պահել։ Ցուցարարները Եվրոպային կոչ են արել բռնել Ուկրաինայի կողմը։ Բողոքի ակցիա անցկացվել նաև Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում։ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց ցուցարարների թվում են եղել հայտնի քաղաքական գործիչներ և նախկին նախարար Քրիստիան Տոբիրան։ Վարշավայի բնակիչներն ու Լեհաստանի մայրաքաղաքում բնակվող ուկրաինացիներն էլ երեք հավաքվել էին Ռուսաստանի դեսպանատան շենքի մոտ։ Ցուցարարները պահանջել են անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները Ուկրաինայում։ Ցույցեր են տեղի ունեցել Ռիգայում, Տալինում, Օսլոյում, Բարսելոնայում եւ եվրոպական այլ քաղաքներում։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Հանրապետական բժշկական կենտրոնում պետական նախարար Արտակ Բեգլարյանի մասնակցությամբ ամփոփել են 2021 թվականի աշխատանքը։ Հաշվետու տարում ընկերությունում բուժվել է 5718 քաղաքացի, ցուցանիշը 31.2%-ով ավելի է նախատեսվածից։ Ամփոփիչ զեկույցով հանդես է եկել ընկերության գործադիր տնօրեն Մհեր Մուսայելյանը։ Հիվանդները ստացանորում ացենկացրել 38419 մարճակալ օր պլանավորված 35374 մարճակալ օրվա դիմաց, այսինքն 3145 մահճակալ օր կամ 10% ավելի։ Գրեթե պահպանվել է հիվանդների բուժման միջին տևողությունը, որը կազմել է 7 օր 8-ի փոխարեն։ Կորոնավիրուսային համավարակով պայմանավորված Հանրապետական բժշկական կենտրոնում 2021-ին աշխատել են ծանրաբերված գրաֆիկով, ստիպված էին օգտագործել ինտենսիվ թերապիայի պալատները, մահճակալների թիվը հասցնելով 110-ի։
2021 թվականին Հանրապետական բժշկական կենտրոնում COVID-19-ով վարակված 927 քաղաքացի է ստացիոնար բուժում ստացել։ Առողջացմամբ դուրս է գրվել 813 քաղաքացի։ Եղորայք և բժշկական պարագաների համար հաշվետու տարում պետպատվերի միջոցներով ծախսվել է 628 631 000 դրամ կամ ծախսերի 21.1% ընդ որում ստացանարում 1 մահճակալ օրվա դեօրակի փաստացի ծախսը կազմել է բուժական բաժամունքներում 8422 դրամ, որից 6827 դրամ բյուջեի հաշվին, պլանավորված 5000 դրամի դիմաց և 1535 դրամ հումանիտար մուտքերի հաշվին։ Հանդիպման ավարտին առողջապահության նախարար Միքայել Հայրյանը ընկերության պատասխանատուների հետ քննարկել է ոլորտում առկա մի շարք խնդիրներ, առաջարկելով նախաձեռնող լինել և արագ արձագանքել հանրությանը մտահոգող հարցերին։ Հայաստանում փետրվարի 25-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 418,792 դեպք, որից 398,241-ը առողջացած, 8,413-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 10,535 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 4,642 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 572 նոր դեպք, առողջացել է 1,571 քաղաքացի, արձանագրվել մահվան 21 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,884,327-ի։ Փետրվարի 10-ին Երևանի Տերյան փողոցի շենքերից մեկի մոտ կայանված Mercedes մակնիշի մեքենայից գողություն էր կատարվել։ Կոտրել էին մեքենայի պատուհանը, գողացել համակարգիչ, անձնագիրու փող։ Ժամը 23-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողները գողության վերաբերյալ օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդումը ստանալուն պես անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Ուսումնասիրվեցին մեքենան, զրուցեցին տուժողի հետ, իրականացրին օպերատիվ հարցումներ։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Բացահայտման միջոցառումները շարունակվեցին, օպերատիվ աշխատանքի արդյունքում կենտրոնականի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Նոր Նորքի 8-րդ զանգվածի 42-ամյամի բնակիչ։ Փետրվարի 18-ին կասկածվողը Արին Բերդ փողոցի և Աշտարակի խճուղու խաչմերուկում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նա նույն օրը ձերբակալվել է։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տեղեկությունն իրացրին փետրվարի 21-ին առավոտյան ժամը 6-ին։ Ապօրինի թմրամիջոց սպահելու և օգտագործելու կասկածանքով Էջմիածնի Զվարթնոց թաղամասից նրանք բերման ենթարկեցին 50-ամյամի Էջմիածնցու։ Անձնական խուզարկությամբ նրա տարբեր գրպաններից հայտնաբերվեց փայլաթիթեղի 3 փաթեթ լցված սպիտակ բյուրեղանման զանգվածով։ Ըստ 50-ամյա տղամարդու հայտնաբերվածը կրիստալ տեսակի թմրամիջոց է, որը ձեռք էր բերել մայրաքաղաքում օտարերկրյա քաղաքացուց և պահել իր օգտագործման համար։ Ձեռնարկվում են միջոցառումներ իրացնողի ինքնությունը պարզելու և նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Իջևանի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ փետրվարի 20-ից 21-ն ընկած ժամանակահատվածում Լուսահովիտ բնակավայրի փոքր Շամուտ կոչվող տարածքում ապօրինի հատվել է 46 ծառ։ Իջևանի ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փետրվարի 23-ին Իջևանի Մետաղագործների փողոցի տներից մեկի բակում գտնվող փայտամշակման արտադրամասում հայտնաբերվել են ապօրինի հատված ծառերից պատրաստված տախտակներ և գերանների երեսաթափեր։ Հայտնաբերվածը տեղափոխվել է ոստիկանության Իջևանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել է փորձաքննություն։ Շարունակելով միջոցառումները, նույն օրը Իջևանի քրեական հետախույզները Այգեստան փողոցի առանձնատներից մեկի պայեստարանում հայտնաբերել են 2 մետր 2 սանտիմետր երկարությամբ տարբեր տրամաչափի 168 գերան։ Պարզվել է, որ գերանները պատրաստվել են Լուսահովիտ բնակավայրում հատված 46 ծառից։ Կասկածանքով բաժին բերման ենթարկված 29-ամյա տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածն իրենն է և որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Նա ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Գյումրու ջրային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի սաներն ակտիվ մարզումներ են անցկացնում նախապատրաստվելով Հայաստանի մեծահասակների առաջնությանը։ Մարզօջախի ուսմասվար քաղաքի հավաքական թիմի մարզիչ Հովանես Մելքոնյանը բարձր է գնահատում իրենց սաների մրցանակային հնարավորությունները։ Մարզումները գտնվում են նախամրցումային փուլում,
Aprilie am sînt masnăcțele în mezașul nelea reșnțeană. Cazma kervat ze hava ca gantimi paramunk nelea irguan cam arăvut vețanskis, evțorsanskis. Met zârna bărne vătut sunt marzig nelea parabumen. Unenk nai viegrot hava ca gantime vordeș. Spasunenk calxavort imi hamalermane. Erechanele ajumen dave. Paimanele normal lafster zvazen. Ugați mecțem haja cumneri temane. Iete unenk mecțem aveli șat haja cumneri mes endrucțun aveli hește cadalenk. Մարզադպրոցի տնօրեն Սարգիս Աղաբեկյանն էլ տեղեկացրեց, որ ոչ մի խոչընդոտող հանգամանք չկա մարզումային գործընթացում և Գյումրու հավաքականը մարզվում է նախատեսված գրաֆիկի համաձայն։ Երեխաների մարզ ստեղծված է բոլոր նախապայմանները լավ մարզումներ հասկացնելու համար։ Խտանում ենք ջրային մարզաձևերի զարգացումը, Շիրակի մարզում օդի ջերմաստիճանը 25 աստիճան է, ջրի ջերմաստիճանը 30 աստիճան է, լավ պայմաններ են։ Մնում է միայն լավ պարաբեն, լավ արդյունքներ ցուցադրեն։ Մեծ են սպասերիքները Հայաստանի հնգակի չեմպիոն Ռուբեն Հարությունյանից, 50 մետր բրաս լողավոճի հանրապետության ռեկորդակիր Աշոտ Չախոյանից, Ավետիկ Վարոսյանից, Արման Գասպարյանից, Մհեր Չոբանյանից, Ժորա Հարությունյանից և Սվետլանա Մեքինյանից։ Սաներից յուրաքանչյուրի ծրագիրը հավակնոտ է։ Հայաստանի չեմպիոն եմ, այս տարվա մեջ լուրջ մտադրություններ ունեմ, փորձել եմ Հայաստանի չեմպիոն նորից դառնալ և հույս ունեմ, որ Հայաստանի չեմպիոն դառնալով կմասնակցեմ Եվրոպայի մեծահասակների մրցմանը։ 2020 թվականին լրացրել եմ սպորտիվ արբիտրի նորման 50 մետր բարձ լողավոճով, քանի որ լողավազանը 2021 թվականին ամբողջ տարի կորցել է, մենք ամբողջ թվով ենք հասել հաջողությունների և ունեցել ենք երկու սպորտիվ արբիտներ և բազում չեմպիոններ։ 2022 թվականին ապրիլին կայանալիք Հայաստանի առաջնությունում մեծահասակների, մենք տղաների թմով ուզում ենք և պարտավորենք գարավել առաջին հորիզոնականը, որպեսզի Գյումրիի պատիվը բարձր պահենք։ Տարբեր լողավոճերում նվաճած չեմպիոնական տիտղոսները հնարավորություն կտան մեր պատվիրակներին ընդգրկվելու Հայաստանի հավաքականում մասնակցել առաջիկա Եվրոպայի առաջնությանը։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։